միշտ եղել է կեղծիկները, միշտ եղել է ու կա արկա է այսօրվա մեր սոցիալական վիճակը։ Քանի օր, եթե արդարություն լիներ, եթե ճիշտ մարդիկ ընտրվեին, եթե ճիշտ գնար ընտրությունները, այսքան անարխիա չէր տեղի ունենա։ Տարապում ենք ամբողջ ազգով։ Լավ, սուրդ է։ Ինչ որ ուզենա, ընդպես է կեղմի։ Իմ կարծիքով նորմալ է։ Ժողովուրդը ապացուցեց իմ կարծիքս։ Չգիտեմ։ Ժողովուրդը ընտրել է։ Ես չգիտեմ, անարդարություններ եղել է, խարտախություններ եղել է, կամ քծումներ եղել է, ես տեղյակ չեմ, բայց մենք գնացը նորմալ ընտրել ենք ու մուզեցել ենք։ Չեմ կրա, ինչ որ հիմքես չունի մսել, որ կեղձիքներ կային, ով որ պետք է հաղթեր հաղթել է, ու իմ կարծիքով վատ ընտրություն չէր։ Շատ դժգոհ եմ ընտրություններից, որովհետև ճիշտ ընտրություններ չկատարվեցին, ով պետք էր անցներ, չանցավ, ով պետք է չանցներ, անցավ աղջիկչան։ Ժողովրդին չլսեցին, չհամաձայնվեցին ու կատարեցին այն, ինչ որ ինձ իրանց էր պետք։ Շատ ավորենի կեղծոտ ընտրություններ, շատ, որտեղ այնտեղ եւ նկարահանված կա, եւ ականատես անգամ ես եմ տեսել, որ գազել 20 համարի մեքենայի մեջ քաղաքացիներին անգամ գումար են բաժանել։ Հայաստանում ոչ մի օրենք չկա, ոչ միայն Գյումրիում, ամբողջ Հայաստանում չկա ոչ մի ընտրություն, չկա ոչ մի օրենք, չկա մի արտարություն։ Մանդատների ոչ մի դեպքում քեզանից գողացե տվել են ինձ։ Դա ինչ օրենքով է տվել, որտեղ է գրված, որ քեզանից վերցնի տա ինձ։ Ամեն անգամվա նման, որ միշտ անցել է, նույն ձևի անցավ։ Ինձ թվում է, թե կեղձիկները քիչ էին, որովհետև գյումրեցին այն մարդը չէր, որ ուզած իրանց մարդուն ընդրեր։ Եվ ես օրինակ ընդրեցի, ես ինքս ընդրել եմ մեշին քաղաքապետի։ Վատ չէր ու ի սկզբանե գիտեինք ելքը, բայց ես քվեարկել եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին, քանզի վատ չէր նոր սկսնակ կուսակցությունից պատը ավականի ունենային քաղաքապետարանում, բայց ցավոք սրտի կուսակցությունը չանցավ, բայց գոհեմ, մի խոսքով, նորմալ է։ Շատ խաղաղ է եղել, շատ մաքուր է եղել, ոչ մի մարդ մի կողմից մի շնորհություն չի արել, ինձ համար ընտրել ում ուզեցին եմ, ընտրել եմ, դուրս եմ եկել։ Իմ կարծիքով, ես որ տեղամասում, որ ընտրությունը կատարել եմ, շատ հանգիստ, համերաշ նստած էին, մտա կատարեցի ես իմ պարտականությունս, քաղաքացիական դուրս եկա։ Ինչու՞ ժողովուրդ այս ընտրություններին քիչ մասնակցություն ունեցավ, շատ ցածր էր մասնակցել։ Որովհետև հավատ չունեին, թե իրանց ցայնը կհասներ տեղ։ Գինը մասնակցել, չմասնակցել, էլի նույնն է։ Ժողովուրդը չի հավատում, որ արդար կլինի ընտրություններ։ Դե երևի նորով, որ ասենք մարդիկ այն օր, որ այդքան է շատ չէր հետաքրքրել, թե ով կընտրվի, մտածելով ենք անոր, ով էլ ընտրվի, նույնը պետք է եղնի։ Առաջերտին ժողովուրդ չկա։ Աղջիկ ջան, մեռնում ջան, մեր հրապարակը չէ։ Մեր հրապարակը չէր դեռնա քայլել։ Քեզի հրեին, քծեին ժողովուրդը, մարդ չկա։ Երևի հավատք չկար, էլ չեն հավատա մարդիկ։ Իշխանություններին չեն հավատում։ Ոչ միայն իշխանություններին, բոլորին։ Հիմնականում բնակչությանն այդքան էլ չի հետաքրքրում, ով է կառավարում քաղաքը։ Եթե քաղաքապետը լինել, ասենք օրինակի համար Վարդևան Գրիգորյանը եւ ոչ Սամվել Պալասանյանը, ժողովուրդն էլ իր գործով էր զբաղվելու։ Դե հավատն են կործրել ժողովրդի ընտրության ընտանուր մեր օրենքի մեջ կառավարության նկատմամբ, դրա համար չեն գնում։ Քաղաքապետությունից դուրս են բնակության կեսի չորը։